Տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության 7 քաղաքացիների սպանություն ռուսական բազայի բազայում ծառայող զինծառայողի կողմից։ Այս փաստերի հիման վրա կամ այս փաստերով իրավական գնահատականները ստանալու համար պետք է բնականաբար հենվենք Հայաստանի Հանրապետության քրեական դատավարությամբ, այսինքն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ անխուսափելի նաեւ հայ-ռուսական պայմանագրով, պայմանագրի դրույթներով, որոնք ստորագրվել են Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջեւ։ Համադրելով մենք ունենք հետեւյալ կարծիքը։ Առաջին. Ավետիսյանի ընտանիքի սպանության փաստով քննությունը իրականացվել է կոպիտ խախտումներով։ Հայաստանի Հանրապետության քնչական մարմինը հնարավորություն չի ունեցել լիարժեք իրականացնել քննությունը։ Ավելին, դա խոչընդոտվել է Ռուսաստանի Դաշնության քնչական մարմինի կողմից Ավետիսյանների ընտանիքի սպանության փաստով քրեական գործի հարուցմամբ։ Ուտեվ անդրադառնանք ռուսական պայմանագրի դրույթներին, որ եթե ռուսական բազայի զինծառայողը հանցագործություն է կատարում Հայաստանի Հանրապետության տարածքում, չնայած ռուսական բազան էլ է տարածք, բայց պայմանագրով սահմանում է ռուսական բազայի տարածքից դուրս, հա, այդ տարածքում Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, ապա այդ փաստով պետք է քրեական գործ հարուցի Հայաստանի Հանրապետության քնչական մարմինը։ Ինչու համար եմ սա որակում որպես խոչընդոտող և սահմանափակող գործոն, որովհետև քնչական այն գործողությունները, որոնք իրականացվել են Ռուսաստանի Դաշնության քնչական մարմնի կողմից, նրանցում Ավետիսյանների ընտանիքի սպանված անդամների իրավահաջորդները ներգրավված չեն եղել այդ քրեական գործով, և կարևոր քնչական գործողություններ են կատարվել, քնչական փորձարարություններ և այլն, որոնցում ներգրաված չլինելով նաև պատշաճ չեն կարողացել իրենց շահերը և իրավունքները ներկայացնել այդ քնչական ապորինի, իսկ բանի ապորինի քնչական գործողության մեջ։ Այսինքն, մի կողմից, եթե մենք նայում ենք ռուս-հայկական պայմանագրի, որը կարգավորում է միջպետական հարցերը քրեական գործերի վարույթի տեսակետից, արդեն իսկ խախտում են կատարել, քիչ այդ խախտումը կատարեն, երկրորդ խախտումն էլ են, եթե քննություն ես կատարում սպանության գործով, ապա պետք է լինի անպայման այդ քրեական գործով դուժող, դուժող իրավահաջորդ կամ դուժող իրավահաջորդի ներկայացուներ։ Եվ մի փաստի վրա ուշադրություն հրավիրեմ, որ ռուսական կողմի այդ քննիչի որոշումը քնչական փորձարարություն կատարելու Ավետիսյանների տանը, այդ ուղղակի գրված է տանը, չի կատարվել։ Իրականացվել է մակետի վրա, որը պատրաստվել է և տեղադրվել է ռուսական բազայի տարածքում, և այնտեղ ինչ-որ փորձարարություն են կատարել, որին մասնակից չեն եղել նաև, ինչպես արդեն նշեցի, ընդհանրապես քրեական գործով ներգրաված չեն եղել դժողի իրավահաջորդներ, այսինքն չկան այդ պատշաճ ապահովումը։ Երկրորդը, դրանից հետո արդեն այդ ամբողջ քրեական գործը, գործից մի մասը տեղափոխվում է, հանձնվում է մի գրությամբ, որ հանձնում ենք ձեզ, նրանք մերոնք էլ ընդունում են Հայաստանի քնչական մարմինը, և միացվում է Հայաստանի քնչական կոմիտեի կողմից հարուցված քրեական գործին։ Չկա որևիցե նորմ քրեական դատավարությամբ սահմանված Հայաստանի, որ կարող է երկու տարբեր երկրների, հա, նույն փաստի վերաբերյալ քրեական գործերը միացվեն իրար։ Չկան այդպիսի ընթացակարգ, մենք այդպես ենք գտնում։ Եվ այդ տեսակետից խիստ կասկածելի է դառնում ամբողջ ու ապացուական բազայի այդ մասը, որտեղ տեսեք, ընթացակարգային նորմերը, բացի նյութական նորմերից, շատ էական և ֆունդամենտալ նշանակություն ունեն անձի իրավունքների պաշտպանության համար, ընդհանրապես, որպեսզի մենք համարենք քննության օբյեկտիվ բազմակողմանի և լրիվ։ Եթե ընթացակարգային նորմերը խախտվում են, ապա դա խոչընդոտում է և սահմանափակում է ընդհանրապես նյութական նորմերի պատշաճ իրականացման վրա։ Սա մեկ։ Երկրորդ, այդպես էլ մեզ համար հայտնի չդարձավ, եթե նայենք քրեական գործի նյութերով,
Բերմյակովը ինչպես հայտնվեց Ավետիսյանների տանը. Եթե հղում կատարենք դատարանի կողմից ճանաչված ապացուղական բազան, որը ձեռք էր բերվել ռուսական կողմի քնչական մարմինների կողմից, ապա Բերմյակովի քնտրման համար քնտրման աշխատանքները կանգնում են այնտեղ, որտեղ հետազոտող կամ այդ քննող շունը գալիս է ինչ-որ մի հատ տան մոտ, որից հետո արդեն հետքերը կորում են։ Նաև հայտնի չէ, թե ինչպես հայտնվեց Բերմյակովը Ավետիսյանների տնից այդ սահմանամերձ տարածքում Բայանդուրի, ուրեմն սահմանային կետի մոտ այդ բմբակայանի շենքում, որտեղ առնվազն երևի թե 12-ից մինչև 20 ժամ մեր հաշվարկներով պետք է այնտեղ գտնված լինի։ Ինչի համար եմ հայտնի, ասում հայտնի, որտեղ բացի Բերմյակովի խոսքից այլ ապացույց չկա։ Եթե Բերմյակովը Ավետիսյանների տանը 15 րոպեվա ընթացքում երկու առնվազն ծխախոտ ծխել է, ապա այդ 12-20 ժամվա ընթացքում այդ մեկ, ինչպես, մեկ, ապա այդ 20 ժամվա ընթացքում այդ 12-20 ժամվա ընթացքում, որ իր պատը սպարվել է, մի հատ գոնե հետք չկա, որ Բերմյակովը այնտեղ է։ Ինչի համար եմ սա նշում, որովհետև փաստերը պետք է համակցել մարդու վարքագծի տեսակետից, հա։ Ես գտնում եմ, որ Ավետիսյանների ընտանիքի սպանությունը, որպես հանցագործություն, ամբողջովին բացահայտված չէ։ Ռուսական բազայի, ինչպես արդեն Լուսինեն նշեց, ռուսական բազայի հրամանատարության պատասխանատվության հարցը ընդհանրապես չանդադարձան ոչ նախաքննության մարմինը, ոչ էլ դատարկնության հնարավոր եղավ, որտեղ դատարանը ջանքեր չգործադրեց գործով անցնող կարևոր բրկաններին դատարան բերման ենթարկելու։ Եվ նաև ռուսական բազայի հրամանատարին նկատմամբ էլ մեր քնչական մարմինը, չնայած մենք միջնորդություններ ներկայացրենք, բայց նրան էլ նկատմամբ քնչական գործողություններ չկատարվեց։ Քննության առարկա չդարձավ այդ 4 ժամվա առնվազն, մենք նայում ենք, ընդհանրենք 2:30-ից մինչև ժամը 6-ը, ու 3-4 ժամվա ընթացքում, չնայած անհապաղ պետք է հայտնել ռուսական բազայի ղեկավարությունը Հայաստանի իրավապահ մարմիններին Բերմյակովի անհետանալու մասին։ Եվ պատկերացրեք 4 ժամ, եթե ոստիկանությունը իմանար, որ ռուսական բազայից զենքով մարդ է դուրս եկել, պարզի, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը արդեն պետք է կատարի իր օպերատիվ հետախուզական գործողությունները հայտնաբերելու զենքով քաղաքում ազատ շրջող մարդուն։ Դիրքորոշումը հետևյալն է, այո, պատասխանության ենթարկվեց և պատիժ սահմանվեց հանցագործություն կատարած անձի նկատմամբ, սակայն այստեղ խնդիրը ոչ միայն իր նկատմամբ ինչ-որ պատշաճ սահմանելն էր, այլ նաև բացահայտել բոլոր այն մարդկանց, բոլոր այն անձանց, ովքեր որ իրենց գործողությամբ և անգործությամբ ըստեղության, այսինքն որոնց գործողությամբ և անգործությամբ ըստեղության տեղ ունեցել նմատիպ հանցագործություն, որովհետև ինչպես նաև իմ կոլեգան Լուսինե Սարգսյանը նշեց, այո, այստեղ խնդիր կար, որ ուրեմն քննություն կատարվեր պատշաճ կարգով, ուրեմն ռուսական կողմի մասով, կարծում եմ, որ այդ քննությունը այդպես պատշաճ տեղի չունեցավ, այսինքն կային մարդիկ, ովքեր իրոք պատասխանատու էին այդ հարցում, թե ինչպես ի վերջո Բերմյակովը, ունենալով առողջական խնդիրներ, որի վերաբերական համապատասխանապացույցներ, ունենալով տվյալներ, այսինքն փաստ է, հա, որ ինքը Ռուսաստանում մոտ 15 անգամ դասալոգություն է թույլ տվել, կա համապատասխան եզրակացություն, որ արգելված է վերջինս զենք կրել, այնուամենայնիվ վերջինս ուղարկվում է Հայաստանի Հանրապետություն, տրվում է իր ձեռքը զենք, տեղ ունեմ դասալոգություն, հայկական կողմին, այսինքն իրենք տեղեկացված են դրա մասին, բայց հայկական կողմին ուշ են տեղեկացնում եւ այլ, այսինքն այդ փաստերի մասով բնականաբար ոչ միայն Բերմյակովը պետք է պատասխանատվություն կրեր, այլ նաեւ այդ մասով նաեւ պետք է առանձին քննություն կատարվեր։ Եվ այստեղ նաև նայենք հետևյալ լույս ներքո, քաղաքացիական հայցի մասով։ Մեր քաղաքացիական հայցը, որը որ մենք ներկայացեցինք, հենց հիմքում դրված են այդ փաստական հանգամանքները։ Եվ այն, որ դատարանը ինչ տեղ ունեցավ, դատարանը ի սկզբանե վարույթ ընդունեց քաղաքացիական հայցը, ճանաչեց դժողների իրավաճորդներին քաղաքացիական հայց, որ Ռուսաստանի Դաշնությանը քաղաքացիական պատասխանող,
Հետաձգեց նաև դատական նիստը մեկ ամսյա ժամկետով, որպեսզի թարգմանի և ուղարկի Ռուսաստանի Դաշնություն, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը քաղաքացիական հայցի մասով դիրքորոշում արտահայտի, սակայն մեկ ամիս հետո դատական նիստի ընթացքում որոշում կայացեց, որ այդ հայցադիմումը հրաժարվում է վարույթ ընդունել։ Եվ ես ասեմ նաև ինչու, այսինքն այստեղ մենակ հարցային չի, որ գիտեք, ինքը Ռուսաստանի Դաշնության դեմ չի ուզում քննել գործ։ Այո, այդ փաստը կա, բայց ինչու, որովհետև քաղաքացիական հայցի հենց փաստական հիմքում դրվել են հենց այդ հանգամանքները, որ տեղի ունեցել ուրեմն դասալուկության դեպքեր, ռուսական կողմի մեղավորության փաստական հանգամանքները հիմնավորող փաստեր էին դրվել քաղաքացիական հայցում, և եթե քաղաքացիական հայցը ընդունում է վարույթ, դատարանը ստիպված էր անդրադառնալ այդ հանգամանքներին, այդ փաստերին ինքը պարտավոր էր գնահատական տալ, այսինքն ինքը անկախ ամեն ինչից, եթե ընդունվում էր վարույթ, բնականաբար ինքը պետք է քննության դարձներ հենց Ռուսաստանի Դաշնության կողմի մեղավորությունը, և ինքը հրաժարվեց դա անել։ Եվ ճիշտ ասած, նմանատիպ ճիշտ ասած դիրքորոշում, այսինքն իրավական դաշտում, ինքը գոյություն չի կարող ունենալ, այսինքն այդպիսի ընթացակարգ օրենսդրության մեջ նախատեսված չի, որ դատարանը սկզբից վարույթ ընդունի և հետագայում օրինակ հրաժարվի։ Դա նույնն է, կոպիտ ասած, եթե հիմա օրինակ ինքը պատկերացնենք դատավճիռ ակայացրել, և որ դատավճիռը ուղարկի մեզ, լրիվ այլ բովանդակությամբ լինի, այսինքն ինքը հրապարակել է մի հատ դատավճիռ, հա, որտեղ նույնն է, դատական ակտ է, տարբերություն չկա։ Եվ այդ մասով բնականաբար կոնկրետ մենք դժգոհ ենք դատարանի այդ գործելավոճից, որ դատարանը այն ու ամենայնիվ չունեցավ այն կամքը, որը կարող էր ունենալ, և Ռուսաստանի Դաշնության դեմ չցանկացավ քննարկել ուղղակի այդ հարցը և այդ մասով իրականացնել քննություն։ Մեր կողմից ճիշտ ասած այդ որոշումը բողոքարկվեց վերադասության կարգով, սակայն վերաքննիչ քրեական դատարանը առանց քննության թողեց վերաքննիչ բողոքը, պատճառաբանով այդ որոշումը ենթակա չէ բողոքարկման։ Չնայած մենք մի քիչ այլ դիրքորոշում ունենք, նաև այլ դիրքորոշում ունի սահմանադրական դատարանը, և հենց այդ պատճառաբանությամբ ներկայացվել է մեր կողմից այս պահին Վճռաբեկ Բողոք, և սպասում ենք Վճռաբեկ դատարանի դիրքորոշմանը։ Կախված Վճռաբեկ դատարանի դիրքորոշումից մեր հետագա քայլերը արդեն ավելի պարզ կդառնան, միգուցե կդիմենք սահմանադրական դատարան, եթե իհարկե Վճռաբեկ դատարանը չընդունի մեր բողոքը, կամ եթե նույնիսկ ընդունի մերժի, և բնականաբար այս պահի դրությամբ բոլոր մեր քայլերը կախված են մի քիչ Վճռաբեկ դատարանի որոշումից։ Չնայած, նորից եմ ասում, այն դատավճիռը, որը կայացվել է, մեզ չի զրկում հնարավորությունից, որ մենք այդ դատավճիռը բողոքարկենք հենց քաղաքացիական հայցի մասով, և մենք պատրաստվում ենք դա անել, և բնականաբար ամեն ինչ անելու ենք, որպեսզի խախտված իրավունքը վերականգնի, որտեղ այստեղ հենց ներկայացվել է խախտված իրավունքը վերականգնելու հասկանալի։ Ես ուզում եմ, որպեսզի հասարակության մեջ թույլ կարծիք չլինի, որ քանի որ մենք դատեցինք Հայաստանի Հանրապետությունը դատեց Պերմյակովին, Պերմյակովը հանձնված էր Հայաստանի Հանրապետությանը, Պերմյակովը ի սկզբանե հանձնված չի եղել Հայաստանի Հանրապետությանը, այդ փորձը կատարվել է ինչպես նախաքննության ընթացքում, հետագայում ուղղակի դատաքննության ընթացքում, այսպես իրենք գործը հանձնեցին Հայաստանի Հանրապետությանը բազմաթիվ բանակցություններից հետո, և հնարավորություն ստացավ Հայաստանի Հանրապետությունը, որպեսի Պերմյակովին Հայաստանի Հանրապետության դատարանը դատի, բայց Պերմյակովը ինքը հանձնված չի Հայաստանի Հանրապետությանը, այսինքն իրավական առումով է հիմա շատ միամտություն կլինի կարծել, որ այ երբ որ արդեն դատական ակտը կայացվեց, դատական ակտը կայացնելուց հետո Պերմյակովը հանձնվել է Հայաստանի Հանրապետության, որպեսի պատիժը կրի Հայաստանի Հանրապետությունը։ Ես ճիշտ ասած այդ միամիտների թվին չեմ դասում, որպեսի կարծեմ, որ եթե նախաքննությունում չհանձնեցին, դատական քննության ընթացքում չհանձնեցին, պետք է հանձնեն դատավճիռը կայացնելուց հետո։ Բայց ասեմ, որ այդ հարցը կարգավորվում է երկու պետությունների ընդհանրապես համաձայնություններով, և պետք է ասեմ, որ շատ դեպքեր կան, երբ որ անձը, որը տվյալ երկրի քաղաքացին է, բայց դատվել է մյուս երկրում, իրավունք ունի դիմելու, որպեսի ինքը իր պատիժը կրի իր երկրում, որի քաղաքացին ինքը հանդիսանում է։ Այլա, որ երկու պետությունների միջև համաձայնությամբ հետագայում որոշվում դա, թե իրականում որտեղ նա պետք է գրի։ Պերմյակովի պարագայում մի քիչ այլ է, նա արդեն իսկ հանձնված չէ Հայաստանի։ Ես մենակ մի բան ավելացնեմ, որ մենք դեռ նախաքննության ընթացքում կարծեմ, չգիտեմ, գործընկերներ կողմից ավելա թե չէ, գուցե մենք միշտ ունենք ներկայացրել Պերմյակովի նկատմամբ խափանման միջոց կիրառել Հայաստանի քննչական մարմինը, այսինքն միջնորդության դեմի դատա, և այդպես էլ չկիրառվեց, այսինքն Պերմյակովի նկատմամբ Հայաստանի Հանրապետության դատարանի կողմից խափանման միջոց չկա, սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև այն ժամ, երբ որ իսկ
ի սկզբանե չհանձնվեց, հետո հանցագործության կատարման մեջ կասկածող անձը շարունակում է մնալ ռուսական կողմի հսկողության ներքո, սա ևս կարևոր հանգամանք է, որ չեն կարող համարել այս դատավարությունը օբյեկտիվ, որտեղ անձը գտնվում է այն մարդկանց հսկողության ներքո, որոնց վերաբերյալ, նկատի ունեմ ռուսական բազայի ղեկավարությունը, որի մասին խոսում ենք այսօր, նրանից խոսեցինք, պետք է նաև պատասխանատվության, քրեական պատասխանատվության հարց դրվեր, հասկանալի է, չէ՞, այսինքն հիմա եթե անձը, որը կասկածվում է հանցագործության մեջ, գտնում է այն մարդկանց հսկողության ներքո, որոնք նույնպես ենթակա են քրեական պատասխանատվության իրենց անգործության կամ ոչ պատշաճ լիազորությունների պատշաճի իրականացման մեջ, սա ոնց կարանք համարենք, որ արդարադատությունը որպես այդպիսին համարել ենք, ասենք թե իրականացած իհարկե, ոչ, Պերմյակովը ազատ կարող է ռուսական բազայի տարածքից տեղափոխվի Ռուսաստանի Դաշնություն, և թե Հայաստանի Հանրապետության որևէ իրավական մարմին ոչ մի անելիք այլևս չունի, չէ, եթե մի քիչ թասիբ ունենան, արժանապատվություն ունենան, ապա իրապես կկիրառեն համապատասխան սանկցիաները, և լիովին դրա իրավունքը ունեն, բայց եկեք մի բան էլ պատկերացնենք, դատարանի հրճիռը մտավ ուժի մեջ, հենց այդ պահից, երբ ուժի մեջ մտնում, այդ դատարանի դատավորը կարգադրություն է տալիս համապատասխան մարմին պատիժը կրելու համար, ու մատալու, ասենք թե պետք է տա արտադարձության նախարարության, չէ, կամ քրեակատարական վարչության, որ այս մարդու նկատմամբ ծմա, ուրեմն բանտարկությունը, հա, ազատազրկումը պետք է իրականացնի, այսինքն նույնիսկ դա չկայնալու դա, որտեղ կարող է տալ, եթե մարդը գտնվի այդ հիմնարկի հսկողության ներքո, ասենք թե դատաքննության ընթացքում, նախաքննության ընթացքում գտնվելը կալանքի տակ,